կարագրե 2 տղային։ Նա սև մազերով է։ Նա շատ է սիրում երգել։ Նա շատ կատակասեր է։ Ինքը մեկ-մեկ մի քիչ կալաժում է գործանել։ Ու ինքը մաթեմից մի քիչ ծույլ է։ Որը շատ գերազանցիկ է, իհարկե նա չար է մի քիչ, բայց նա շատ լավ անձնավորություն է, նա սև աչերով է, սպիտակ մարմնով և շատ գրագետ է։ Մեր աղջիկներով նրան անվանում են Պղիկ, բայց նա իրականում շատ բարի հոգի ունի։ Սիրտ ունի, բարի, նա նման է արջի, կարող եք ասել, սա որ տղայի մասին էր։ Նա ունի թավ հոնքեր, նշաձև աչքեր, տղայի վայելքի, իսկ մազերը կարծես փչնի բույն։ Դասերում մի քիչ ծուրանում է, գրիչ չի սիրում, միայն ստեղնաշար է սիրում։ Ինքը արագավազ է, լավ սովորում է ու ուրախ է, սիրում է աղմկել, բայց մի քիչ չար է։ Նա մի ազնավորություն կա, ճարպիկ է, երկե մի քիչ կոլոտ է, բայց նա մեր դասարանի ամենամեծն է։ Եվ բոլորը նրան միշտ ենթարկվում են։ Կարող եք ասել, նրանք ովքեր է։ Ինքը մեր դասարանի ամենաբարով տղան է, մենք իրան այսպես ենք նայում։ Նա ունի սև ծամ, սև ունք, նա շատ է սիրում ֆիլմեր դիտել, ավտոների համար գժվում է, որ ինք եկավ մեր դասարան, մենք իրան շատ սիրեցինք և շատ հարգեցինք։ Ամենից ամենահարգվածն է, նա ունի կլորիկ երես, գեղեցիկ աչքեր, թավ հոնքեր, նա էլ է ծուլանում մի քիչ, բայց աղջիկների մոտ պահում է իրեն ինչպես ասպետ։ Ինքը մեր դասարանի ամենալավ համակարգիչ մացողն է, նա լավ է նկարում և խելոցում։ Նա շատ ծույլ է, դասերի հետ գլուխ չունի, շատ է սիրում խաղալ և շատ կատակասերն է, կարող եք ասել այդ որ տղան է։ Նրա մազերը մի քիչ երկար է, նա ծուլանում է դասերում, բայց շատ է սիրում խաղալ։ Նա մի քիչ համակարգիչով սիրում է խաղալ և նա մի քիչ չարաճճի է, նա մաթեմից շատ լավ է։ Նրա աչքերը շագանակագույն են, նա չարաճճի է, սիրում է համակարգչով զբաղվել։ Նա մի քիչ ալարկոտ է, սիրում է համակարգչով շատ-շատ խաղալ։ Ստոմի զավոտ մերնեն չեն վախի, մանր մուլարը պորձանքների չեն վախչի, մենք տեր պոտրուծ շատ սիրել ենք կաչություն, ինչ էլ որ լինի չեն անդուրզի վարդություն, մենք տեր պոտրուծ շատ սիրել ենք կաչություն,
Ganz zargen kann Pugas da kann. Hat der Scham und Mengz, so zerbaut vergang. Doch im Mann an Mengz, hängt er nach, oh, Galit. Heu bis mit zerzinkt.